Համաձայն ենք Լուլուկյան ըստ հաղթական երկիք, այսպես Լուլուկյան, Գրիգորյան եւ Աղբալյան կենտրոնում, Արչեւի գծում երկու արձակվող, Գևորգ Տարախչյան եւ Միսակ Հակոբյան։ Գլխավոր մարզիչը Ռաֆայել Նազարյանն է, բայց նա այսօր բացակայում ակագրողների վրա, Ռաֆայել Նազարյանը կադրում է։ Տենտոն Ենե փոխանցում 1-0 հարատարնյան բացում է Դիպանաշիվը, Մայլսոն Լիման է դառնում գոլհեղինակ։ Այս անգամ եզրից լավ փոխանցում հետևեց, Տենտոն Ենեն ճիշտ գտավ, ճիշտ տեղում գտավ Մայլսոն Լիմային, ահա կրկնապատկերը այստեղ Ենեն ինչպես խապեց Ալբերտ Խաչումյանին, սայթակեց Խաչումյանին, իսկ այստեղ Լիման միայնակ էր մնացել մրցակցի տուգանային հրապարակի մատույցներում եւ այսպես տանտերերը կարողանում են աշխի մեջ առաջ անցնել։ Այո, Ենեն չէր խախտում կանոնները, բայց ինչու այսքան մեծ ազատություն ուներ Մայլսոն Լիման մրցակցի հետո նույն ոչով հարատարմեն ամեն դեպքում կարողացավ գոլ խփել, դրանից բացի տանգոր պայր չկան։ Մենեզես դեպի տուգանային հրապարակցածից, Իշկոպի ցխալ թույլ տվեց Սերոբ Գրիգորյանը եւ Սկարա տարնիկ ազում կարծեստեղ ուվրետ Եզան խարինման դուրս գա Տենտոն Ենե, Ֆիրմին ու լավ խաղարկեցին, արված պրկեց Սենրի Ավակյանը, երկրորդ փորձից վերցրեց գնդակ, թուր ստացրեց Սենրի Ավակյանի արված Ալվին Թերայի փոխարը, կա նաև Արմեն Ամբարձումյանի տարբերակը, փոխանցում Ձախեզը, Լիման Կաստի գնդակին, միանգամից դեպի տուգանային հրապարակ, սա հարված էր եւ Հենրի Ավակյանը կարողանում է փրկել բկմային, Քայլ Միրզյանն իրաստում անկյունայինը, փոխանցում, վտանգավոր է Երմակով, բայց գնդակը պահադաշտի սահմաններում Դուարտե, Արտյոմ Ավանեսյան, Ջոնաթան Դուարտե, փոխանցում եւ Էրիկ Սիմոնյանը փրկում է առաջին հնարավորությունը Արարատ Արմենիայի երկրորդ փոքրաթիվ ուժերով է գրում ԲԿՄ-ն, փոխանցում Արեն Մուրադյանն է հեռացնում եւ վերջ ավարտված է հանդիպումը, Արարատ Արմենիան տոնում է 5-րդ անընդմեջ հաղթանակը, Սելոտ Երմակովը հերթական խաղում 5-րդ անընդմեջ խաղում դարպաստանարի կեփ